Մենք առաջնորդում ենք օրենքներով, հարգելիներս։ Ես բոլորիդ մի բան կասեմ, ոստիկանություն առաջնորդում է օրենքներով, առաջինը սահմանադրությամբ եւ դրսաթուղով Հայաստանի առաջնորդությամբ։ Բոլոր հարցերով խնդրում եմ դիմեք դրատվական ծառայության։ Հիմա ալո անդես որ օրենքը մեր կողմն է, որ օրենքի տառը միջազգային իրավունքի նորմերը, միջազգային կոնվենցիաների համապատասխան նորմերը պաշտպանում են մեր դիրքորոշումը։ Դրանով անդերս մենք այս պահին չենք ուզում լարվածություն լինի։ Մենք կփորձենք մինչև ինգանսկես, որպեսզի իրենց ենթադրյալ այդ ֆորմալ ձևակերպումները համապատասխան մարմիններից բերենք, բայց կրկնում եմ, 5-ից 5 անցկես մենք կանենք այն, ինչ հայտարարել ենք։ Եվ մի բան էլ, խնդրում եմ Ռաֆի Հովանիսյանին այս հարցով մի դիմեք։ Ինքը ասել է, որ ես չեմ ուզում վրան, որովհետև իր բնավորության համապատասխան մտածում է, որ անպայման սա օրենքի սահմաններում է տեղավորվում, բայց չի ուզում, որ այդ առիթով որևէ լարվածություն լինի։ Սա մենք տեղադրում ենք առանց Ռաֆի Հովանիսյանի կարծիքը այս պահին հաշվի առնելու, հասկանալով անդրդ ինչ են ասում, որ դրան չեմ ուզում։ Մի խոսքով խնդրում եմ հիմա ավարտենք ասուլիսը, եթե սա կարելի է։ Ես մի բան ուղղակի ավարտում եմ։ Ասել եմ եւ հիշեք, որ 5-ից 5 ասկես մենք այստեղ գալու ենք եւ տեղադրելու ենք վրա։ Ամեն դեպքում մենք հասկանում ենք, որ գործ ունենք ոչ թե իրավական որոշման հետ խոչընդոտելու, որտեղ իրավական դաշտում չի գտնվում ոստիկանության գործողությունները, իրավաչափ չեն, այլ քաղաքական որոշման հետ ամենաբարձր մակարդակում կայացված։ Ես կարծում եմ, որ այն անձը, որը կայացել է այս որոշումը, կարծում եմ, որ ճիշտ կլինի փոխի իր իսկ շահերից է դա բխում եւ նախ եւ առաջ բխում է բոլորիս Հայաստանի Հանրապետության շահերից, որ այստեղ չլինի նման դարված մտնոլոր, որը իր որոշմամբ ինքը փորձում է այստեղ։ Խոսքը բերում ժողովուրդ, այդպեսի ասասված կա, չէ՞, եւ ասեմ, իսկապես սա քաղաքական արդյունքի որոշում է, այնինչ իրենք ինչ որոշում ունեն ներքին, դա զուտ քաղաքական որոշում է։ Իրենք շատ լավ հասկանում են, որ վրանը չեն տեղադրում, որպեսզի կարդ կամ բլոտ խաղան, գիտեն դա վրանը ում համար է, գիտեն սա քաղաքական կյանքում այսօր ինչ է նշանակում Ռաֆի Հովանիսյանի ասածը եւ այստեղ գտնվելը, հասկանալի է, որ քաղաքական որոշում են, բայց մենք փորձենք այդ քաղաքական որոշմանը մեր քաղաքական հանգստ պատասխան։ Ասացիք ամենաբարձր մակարդակը, դա հակային դեպքում եք բացում։ Ապա մեկնաբանությունները կարծում եմ ավելի։